Համար ամբյոնի մոտ եմ հրավիրում բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարար Հակոբ Արշակյանին։ Շնորհակալություն ազգային ժողովի արգելի նախագահ, արգելի պատգամավորներ, մենք այսօր շատ կարևոր օրինագիծ ենք քննարկում, որը վերաբերվում է տեսալսողական մեդիային։ Ինչպես գիտեք, տեխնոլոգիաները հանրության հետ աշխատանքի բազմաթիվ են և բազմազան, և դրանք ըստ էության չեն փոխվում, այնուամենայնիվ մենք մեծ զարգացում ենք ապրում տեխնոլոգիական ոլորտում, և այդ կոնտենտի, մեդիայի, տեսալսողական մեդիայի դաշտը գնալով ընդլայնվում է, և հասարակությունը էլ ավելի շատ մեխանիզմներ է ունենում, հասանելիություն է ունենում ինֆորմացիային, և ըստ այդմ կտրուկ մեծանում են նաև նույն այդ հանրությանը կեղծ տեղեկատվություն տրամադրելու, մանիպուլացնելու, տարբեր տեխնոլոգիաներով ազդելու այս կամ այն ընդհուպ միջև հանրային կյանքի, ընտրությունների, ազգային անվտանգության, պետությունների անվտանգության առումով։ Այս առումով կարծում եմ խիստ ժամանակին էր այս օրենքի մշակումը, նաև հաշվի առնելով, որ մենք այս տարի արդեն պիտի լիցենզիաների նոր մրցույթներ անցկացվեն հեռուստատեսությունների համար, և ես ցանկանում եմ շնորհակալությունը հայտնել հանձնաժողովի աշխատանքներին և պարոն Թևոսյանին և համահեղինակներին։ Այս օրենքը արագ և ժամանակին և բարձր որակով պատրաստելու համար, և իհարկե հանրային սեկտորի մեր մասնակիցներին, առանցում կարծում եմ այսքան հանրային աջակցություն չէր ստանա այս օրենքը։ Այնուամենայնիվ ես կցանկանայի մի քանի կարևոր դրույթների անդրադառնալ այս ամբիոնից, նաև հաշվի առնելով որոշ հարցադրումներ, որոնք հնչել են, և դրանց նույնպես սպառիչ պատասխաններ հնչեցնել։ Խոսքը վերաբերվում է մասնավորապես օտարերկրյա հեռուստատեսությունների վերահեռարձակմանը։ Այստեղ այս լսարանի առաջ հնչեցվել են հարցեր, որոնք թույլ են տալիս մտածել, որ որոշ մեր գործընկերներ ցանկանում են մանիպուլյացիայի ենթարկել Հայաստանին և մեր գործընկեր պետություններին վերաբերվող հարցերը և քաղաքականացնել դրանք։ Ես ցանկանում եմ տեղեկացնել, որ օրենքը կոնկրետ պատասխաններ է հնչեցնում օտարերկրյա հեռուստատեսությունների հեռարձակմանը, վերահեռարձակմանը հանրային մուլտիպլեքսի միջոցով, և մեր գործընկերները, մասնավորապես մեր ռուս գործընկերների հետ մենք շատ պրոդուկտիվ քննարկումներ ենք ունեցել, և այս հարցը ընդհանրապես քաղաքական կոնտեքստ չունի, այն կրում է զուտ տեխնիկական միջպետական բնույթ, և օրենքով սահմանվում է, որ յուրաքանչյուր երկրի հեռուստատեսություն, որը պիտի վերահեռարձակվի Հայաստանում, պիտի լինի միջպետական համաձայնագիր, որը ըստ էության նաև ենթադրում է, որ Հայաստանի շահերը նույնպես այստեղ պետք է պահվեն։ Մասնավորապես կարելի է ենթադրել, որ որևէ պետության, որևէ հեռուստատեսության վերահեռարձակումը միջպետական համաձայնագրի շրջանակներում կենթադրի նաև հնարավորություն հայկական հեռուստատեսությունների վերահեռարձակում այդ պետությունների տարածքներում, և ըստ էության մենք այս մասը, այս տեխնիկական մասը և միջպետական հարաբերության մասը նույնպես կարգավորված է այս օրենքում, և կարծում եմ այստեղ ավելորդ շահարկումների առիթին չպետք է տրվել։ Հանրային մուլտիպլեքսի վերաբերյալ և օգտագործման վերաբերյալ, այստեղ նույնպես բավականին լուրջ քննարկումներ են եղել հեռարձակվող հեռուստաընկերությունների մասով։ Ես ուզում եմ տեղեկացնել, որ և նաև հարցադրումներ են արվել, թե արդյոք հասանելի է Հայաստանի ամբողջ տարածքում, այդ թվում սահմանամերձ գյուղերում։ Ես ուզում եմ տեղեկացնել, որ հեռարձակման հասանելիությունը Հայաստանի Հանրապետության տարածքով այն հեռուստաընկերությունների, որոնք հանրապետական սփռում ապահովող լիցենզիա ունեն, հասնում է ընդհուպ 100%-ի։
Այսինքն, այն մասերում, որտեղ մենք չունենք հեռարձակող հեռուստաաշտարակներ, իսկ դրանց թիվը հարյուրների է հասնում, մենք ունենք հնարավորություն արբանյակի միջոցով հեռարձակելու, որը ի դեպ սուբսիդավորվում է Հայաստանի կառավարության կողմից. Նաև ցանկանում եմ առադառնալ գների և գնագոյացման մասին. Հանրային մուլտիպլեքսի ծառայությունը, որը մատուցվում է հեռուստատեսությունների համար, իր ինքնարժեքից ցածր է։ Ես ուզում եմ տեղեկացնել, որ այդ փակ բաժնետիրական ընկերությունը, որը իրականացնում է հեռարձակումը, նաև այլ տեսակի ծառայություններ է մատուցում այլ տնտեսվարող սուբյեկտներին, և այդ միջոցներից նաև հատկացում է անում մեր հեռուստատեսություններին, որպեսզի սփռումը կարողանա մատչելի կերպով և անվճար մեր բնակչության համար իրականացնել իր ենթակառուցվածքների միջոցով։ Նաև կուզենայի անդրադարձ կատարել, օգտվելով այս առիթից, մեկ այլ մասշտաբային օրենսդրական փաթեթին, որը այժմ մշակման փուլում է, և ես նաև կուզենայի հրավիրել մեր պատգամավորներին համագործակցության այս առումով, խոսքը վերաբերում է էլեկտրոնային հաղորդակցության մասին օրենքին, որը նույնպես, որ արդեն կարգավորում է ինտերնետ հասանելիության, էլեկտրոնային ենթակառուցվածքների հասանելիության և քաղաքականության մշակման մասին, սա գալիս է իլրումն արդեն իսկ այս ընդունվող օրենքի, և այնտեղ նույնպես բավականին լուրջ խնդիրներ կան, որոնք պետք է կարգավորվեն։ Խոսքի ազատությունը համեմատ հավաստի տեղեկատվության, մենք այս առումով նույնպես քննարկումներին մասնակցել ենք, և այո, այդտեղ շատ նուրբ հարցեր կան և սահմաններ կան, որոնք չպետք է խախտվեն։ Մեր այդ թվում ընդդիմադիր գործընկերների կողմից շատ ճշգրիտ բարձրաձայնվեցին հարցերը, և մենք կարծում ենք, որ այո, այստեղ կան որոշակի մեխանիզմների ներդրման հարցեր, որոնք իհարկե մեր հասարակությանը պիտի փորձենք այնպես անել, որ զերծ մնան այսպիսի մանիպուլյատիվ ինֆորմացիոն հոսքերից, և կարողանանք իրենց ճշգրիտ ինֆորմացիա ստանալու իրավունքը նույնպես պահել։ Հանրային մուլտիպլեքսի առումով նաև մենք պետք է հաշվի առնենք, որ հիմա տեխնոլոգիաների զարգացմանը զուգահեռ ինֆորմացիայի մատուցման ձևերը նույնպես փոխվում են, և շատ լեգիտիմ հարցադրումներ կան, արդյոք վաղը ինտերնետ հասանելիության, լայնամասշտաբ հասանելիության դեպքում, արդյոք մարդիկ շարունակելու են օգտվել այս անտենաներով հեռուստաաշտարակից ստացվող ինֆորմացիայից, թե այնուամենայնիվ անցնելու են էլեկտրոնային այլ հաղորդակցության միջոցների, ինչպիսին է օպտիկամալուխային կապը։ Այս առումով ես ցանկանում եմ տեղեկացնել, որ այն ՊԱԿ բաժնետիրական ընկերությունը, որ իրականացնում է այս հեռարձակումները, նաև զարգացման ծրագիր ունի, որը թույլ է տալու մեր բնակիչներին, բաժանորդներին նույնպես ունենալ թվային ինտերակտիվ հեռուստատեսություն արդեն անտենայից եկող ինֆորմացիայի առումով, այսինքն քեչափ անել հաղորդումները, հետ առաջ անել և այլ և այլ, այսինքն այնպիսի հնարավորություններ տալ, որոնք օպտիկամալուխային ինտերնետի միջոցով հասանելի են արդեն, դա իհարկե կտևի որոշ ժամանակ, բայց արդեն իսկ զարգացման ծրագիրը պատրաստ է, և դա նույնպես մենք պատրաստվում ենք իրագործել, որպեսզի այն մեր քաղաքացիները, ովքեր չունեն հնարավորություն հիմա օպտիկամալուխային կապի միջոցով օգտվել այդ թվային ինտերակտիվ ծառայություններից, կարողանան օգտվել իրենց սովորական հեռուստատեսային թվային ծառայություններից։ Ռադիո հաճախությունների ներթափանցմանը կուզենայի նաև անդրադառնալ, մենք այստեղ քննարկել ենք բավականին շատ մեր հարևան երկրներից որոշակի ռադիո ազդանշանների և հեռուստատեսային ազդանշանների ներթափանցման դեպքերը։ Ես ուզում եմ տեղեկացնել, որ ֆիզիկայի օրենքներին հակառակ է չունենալ տարածք, որտեղ ներթափանցում չկա, այսինքն եթե մեր հարևան երկիրը սահմանամերձ որևէ բնակավայր ունի, որին ռադիո կամ հեռուստատեսային ծառայություն է մատուցում, դա անխուսափելիորեն ներթափանցելու է, որովհետև
Da, ota alikain, ota charagaitain, mijosnerove, radiocharagaitain, mijosnerove, nerta pansume catalvum, baiet suzumem naev tehekasner, vorkan, voroshaki standardner, voronk petke pahven, ușgnuțan het kapat, zerta panseriuțan het kapat, aisarumov nu impes zargasman zragirka, karavarutsunum, aispahin mrtuite aracim pule, vorpisimen cu nenak teharacha drank, entatskume. Եվ դրանից հետո արդեն մենք կունենանք սարքավորումների եւ լուծման համար մրցույթ, որը հնարավորություն կտա համապատասխան լիցենզավորված սարքավորումներ ձեռք բերել եւ տեղադրել ամբողջ Հայաստանի տարածքում։ Շնորհակալություն եւ կարծում եմ առաջին ընթերցումից մինչեւ երկրորդ ընթերցում բարձրացված հարցերի մասին նորից քննարկում կլինի եւ լրամշակումներ կլինեն։ Ես կոչ եմ անում մեր խորհրդարանին կոմքը վարկել օրինագծին, շատ կարևոր օրինագծ է, շնորհակալ եմ։ Ձեզ եւս շնորհակալություն, հարգելի պարոն նախարար, շատ լուրջ նորություններ ասեցիք եւ լուրջ թեմաների անդրադարձակ, այդ թեմաները մարսելու համար մեզ առնվազն 27 րոպե ընդմիջում է պետք, ընդմիջում։